մեր հրավերը ընդունելու համար։ Մի քանի թեմա եք այսօրվա համար առանձնացրել, խնդրեմ ներկայացրեք։ Բարև ձեզ։ Առանձնապես ես այսօր ուզում եմ անդրադառնամ այս իրավիճակում Արցախի Հանրապետության ինստիտուտի հետ կապված խնդիրների բաները, կարևորության հանգամանքները։ Ես այսօր այդ հարցի շուրջ որպես արցախահայ, որպես արցախահայության մի մաս, ես տեսնում եմ, որ այդ ինստիտուտի նկատմամբ ինչ որ միտումնավոր աշխատանքներ է իրականացնվում այդ ինստիտուտը քանդելու համար։ Բայց այդ ինստիտուտը քանդելու համար բոլոր այդ իրավիճակում այդ աշխատանքները իրականացվում է ներդրված կամ էլ այդ իրավիճակում հայտնված կամ այդ պատասխանատու ներկայացուցիչների ձեռքով։ Այո, բաց եմ խոսելու, թող բոլորը իրենք լսեն, որը մենք ամեն ինչին տեղյակ ենք, ու ես ձեզ ասեմ մի հատ ուրիշ կարևոր հանգամանք։ Եթե այդ ինստիտուտի հետ մի բան պատահեց, եթե այդ ինստիտուտին նկատմամբ այդ գործընթացը, որ մտածված, ես ասում եմ մտածված, ինչի համար, որովհետև Արցախում գտնվելու ժամանակ, տեսնելով ինչ ներկայացուցիչներ, ինչ ղեկավարներ են իրանց ի պաշտոնե կամ էլ իրենց ի պատասխանատու այդ իրավիճակում դրսևորումներով հիման վրա, ինչ բաց թողումներ են դե բաց թողել այն ժամանակ, որ մենք ունեինք Արցախի այդ իրավիճակից փրկվելու կամ, որ ասում է, այդ հարցը հետաձգելու իրավիճակում։ Հիմի դրանից հետո, որ Արցախի հայաթափումը եղավ, այդ ցեղասպանության, Ադրբեջանի կողմից ցեղասպան, այդ մարդասպան սրիկայի կողմից, այդ ժամանակահատվածում մենք ականատես եղանք տարբեր իրադարձությունների ու տարբեր իրավիճակի, որի հիման վրա ահագին մեծ կասկածանքներ մեր մեջ, մեր հանրության մեջ դա տեղ տվեց ու այդ այսօրվա իրավիճակը, ես բոլորիդ եմ ասում, ազգային ժողովի, Արցախի ազգային ժողովի ֆրակցիաների ղեկավարներ, պատգամավորներ, այն ղեկավարները, որոնք այսօր պատասխանատու նշանակ բան են կայացնում կամ էլ ինչ որ որոշումներ պիտի կայացնեն, եղեք շատ ուշադիր, եղեք վճռական, եղեք այսօրվա պարագայում այն կատարեք այն որոշումները, որ ձեզ չհամեմատեն Նիկոլ Փաշինյանի Արցախի հանձնման համագործողներից մեկները։ Ես ձեզ ասում եմ բառացիորեն, այսօրվա իրավիճակում ինչ կատարվում է Արցախի պետական ինստիտուտի շուրջ, ժողովուրդ, ես տեսնում եմ, որտեղ խնդիր չկա այդ հարցի լուծումները ստանալու համար։ Բայց այդ իրավիճակը, որ ստեղծվել է, ես գիտեմ, թե կան անձինք շահագրգռված այդ ինստիտուտը քանդելու, ու այդ անձինք էլ, նորից եմ ասում, այսօրվա իրավիճակում, եթե իրենց չհրաժարվեն այդ մոտեցումներից, որ այսօրվա պարագայում որոշում չկայացնեն միասնական թեկնածուի հետ սկսած, որ ասում եք թեկնածու չկա, թեկնածու կա, ձեր մեջ չկա թեկնածու, որովհետև դուք չեք ուզում, որ այդ ինստիտուտը պահպանվի։ Դրա համար այսօրվա պարագայում, որ ասում եք թեկնածու չկա, մենք էլ ասում ենք թեկնածու կա։ Ուրեմն որոշումը, խնդիրը ձեր մեջ է։ Որոշումը, խնդիրը ձեր մեջ, որոշում կայացնելու հիման վրա ձեր այն մեջի խմորումները, որ կա իրար նկատմամբ, նորից եմ ասում, ստեղ հարցը լրիվ ուրիշ հասկացողության, ուրիշ արժեքների մասին է գնում։ Ձեր ընկերները Բաքվի բանտում նստած են, նորից եմ ասում, ձեր ով պաշտոն ա տվել, ձեր բերանում ով լեզու ա դրել, ձեր ջեբը ով փող ա գցել, ում շնորհով դուք դարձել եք մարդ, կամ ինչ որ ունեցվածք եք ձեզ բերել, կամ կյանքի բարելավման, բոլորը հիմին նստած են Բաքվի բանտում, բոլորին էլ ունեցել են հնարավորություն այն իրավիճակից փրկվելու, բայց իրենք գնացել են այն քայլերի հանուն արժանապատվություն, հանուն իրանց, որ ասում են, ինքնասիրության, հայրենասիրության դեմքը փրկելու համար։ Այսօր դուք ինչով եք լավ տղա նրանցից։ Ու ես ասեմ ձեզ, այսօր դուք պիտի գնաք այն նույն քայլին։ Մայր Հայաստանում գտնվելուց ինչից եք վախում։ Ունեցվածք կորցնելուց եք վախում, ամոթ չի ձեզ արա, կամ էլ այս ներկա իշխանության հակասելու կամ դեմ խոսելու ինչ որ բառերից կամ բաներից եք վախում։ Ու ես ձեզ ասում եմ, այս կարճ ժամանակահատվածում այդ հարցի լուծումը պիտի ստանա։ Ինչի համար, որովհետև բոլոր են տեղահանված ժողովուրդը, բոլոր են տեղահանված ժողովրդի կարգավիճակը, իրավիճակը, որ ստեղ էլ մնացել են Մայր Հայաստանում չեն արտագաղթվել, ամենամեծ հույսը հավատը կապել են այդ ինստիտուտի հետ, որ հետագայում դա թե իրավունքների հետ կապված է, թե հետ վերադարձի հետ կապված է, թե ընդհանրապես Արցախի հայկական վերականգնման հետ կապված է, այդ խնդիրների լուծման համար բոլորս ողջունել ենք, աչք ենք փակել դեղ անձերի հետ կապված կամ մարդկանց հետ կապված իրենց անցած ճանապարհն է, թե իրենց բացթողումների հիման վրա հանուն Արցախի ինստիտուտը պահելու համար։ Բայց այսօր որ եկել է հասել այդ իրավիճակը, որ տեսնում ենք, որ այդ մարդիկ կողք են քաշվում, պատասխանատվություն չեն կրում, մենք ժողովուրդը ձեզ պատասխանատվության ենք բերելու, նստեցնելու, պատասխան պիտի տաք։ Եթե դուք այսօրվա պարագայում մինչև օրս այդ պաշտոնները զբաղեցրել եք կամ այդ մանդատները ձեռներդ սուսիկ-փուսիկ գնացել եք ձեր հարցերի լուծման կամ էլ ինչ որ տեղեր ձեր անձնական հարցերի լուծումներն եք ստացել, հիմա այսօր մենք պահանջում ենք ձեզանից, անձամբ ձեզանից վճռական որոշում կայացնելու, ազգային ժողովի նախագահ ընտրելու, Արցախի հանրապետության նախագահ ընտրելու այդ գործողությունը վերջնականակետը դնելու համար։ Այսօր ամեն ինչի հետ, ամեն տեղ շփվելով, անձամբ ձեզ բոլորի հետ էլ շփվել եմ, անձամբ ամեն մեկդ վտանգ եք տեսել, վտանգ տեսնելով շահագրգռված եք եղել, որ այդ ինստիտուտը պահպանվի, մտահոգություններ կա, բա ի՞նչն է խանգարում այսօրվա պարագային, որ գնաք այդ որոշումներին։ Մի ստիպեք մարդկանց բացահայտելու կամ խորանալու իրական գործողությունները որտեղից է այդ խմորումները կամ ինչ տեղից է ուղղորդվում, որ դուք այդ բաներին եք գնում, բայց դուք գնում եք հանուն շահի, ասեմ ձեզ, տղավարի չեք 3 տարվա մեջ, 3 տարվա մեջ այս ինստիտուտը իր դերակատարությունը դրսևորումը չի իրականացել այն պետք ոնց որ պետքա ձեր մեղքով։ Ինստիտուտ պահելու համար հո հիմիկվային առաջվա Արցախի հանրապետությունը չի, թե ասես տնտեսության զարգացման հետ կախված ինչ որ ծրագրերի կամ էլ ինչ որ ուղղությունները, մի հատ ինստիտուտ պահելու համար էլ չեք իրականացրել այդ ձեր պատասխանատվությունը ի գործ, որ այսօր մենք այս իրավիճակում չհայտնենք, որ մեր նման մարդիկ չգան ձեր երեսին ասեն կամ բարձրաձայնեն այդ կարևորությունը, որ այդ հարցը լուծումները ունենան։ Ներկա իշխանությունը ոչ մի բանում էլ չի կարա Արցախի հարցը փակի։ Ներկա իշխանությունը ոչ մի ճնշում էլ չի կարա ներկա պարագայում ոչ մի պաշտոնյա, ոչ մեկի վրա ինչ որ գործողություն, որովհետև օրինավոր չկա, օրենքի մեջ տենց բան չկա։ Եթե լինի, էլի այ տենց բռնապետի դրսևորումով կամ էլ ինչ որ մոտեցումներով, բայց դա վախի մթնոլորտ չպիտի մեր նման արցախցիների մեջ վախի մթնոլորտ չպիտի արթնացնի, որովհետև մենք երկիր ենք կորցրել, մենք հարազատների գերեզմաններ ունենք դեղ, մենք ամեն ինչը մեր պապական բնօրրանն ա դեղ, ինչ համեմատաբար բաներ պիտի լինի, որ մենք այդ վախը կամ էլ ինչ որ վախի մթնոլորտ լինի, սուտ ա դա սաղ։ Այն մարդիկ, ովքեր արդարանում են այդ բառապաշարով, որ կձերբակալեն կամ էլ էս մեկը մյուսը, դուք էս ձերբակալած տղորցից լավ տղերք չեք այսօրվա պարագայում Հայաստանի, մայր Հայաստանում քաղաքական դաշտում պայքարողներից։ Ինչից եք տենց որ ասում ա վախը։ Ես ասեմ ձեզ, միայնակ մի վախի պարագա կա, ունեցվածքը կորցնելու, էդ էլ այն ունեցվածքը, որ հալալ քրտինքով չի եղել, այդ դրանով եք դուք վախում։ Ու ես բացահայտ ասում եմ, ձեր դեմը դրած այն հարցը, կամ որոշում եք կայացնում համախմբված բան անելով, որոշում կայացնելով ազգային ժողովի Արցախի նախագահ ընտրելով, Արցախի հանրապետության նախագահ ընտրելով, կամ նորից եմ ասում, ձեր եղած չեղածը ձեր ձեռից գնալ է, որովհետև դուք դրան արժանի չեք։ Դուք բացատրեք, ապացուցեք, որ դուք դրան արժանի եք։ Եթե դուք վերցրել եք այն պատասխանատվությունը, ինչ որ ժամանակահատվածում եղել եք Արցախի լավ ժամանակները բարձրաձայնող, խոսող կամ էլ ինչ որ տեղեր, որ ասում է դրսևորող, այսօր էլ այդ ավելի կրկնապատիկ ժամանակն է։ Այն ժամանակները, այս ժամանակի հետ տարբերություն չկա, հələ ավելի ենք մեծ բան ենք կորցրել ու ավելի վճռական քայլերի պահանջող անձերի հետ է կապված։ Ու այսօրվա պարագայում նորից եմ ասում, ժամանակի ընթացքում այդ հարցը լուծումները պիտի մենք ունենանք։ Նաև Բաքվի բանտից արդեն գերիներն են ասում, որ այնտեղ իրենց ասում են, որ ձեր Դո դրա համար եմ ասում, ամաչում եմ դրա համար, համ էս իշխանության մասին։ Հետ կորածների ծնողները Այո, այո։ Իրենք են գնալու Հակարի կամուրջ եւ լուծելու են այս հարցը ադրբեջանցիների։ Այո, դուք պատկերացրեք Բաքվի բանտում գտնվող մեր գերիները ինչ համարձակության, ինչ կամքի ուժի տեր մարդիկ, որ իրենց դրսևորումով ես անձամբ այս իրավիճակում գտնվելով մայր հողում, ես ահագին բան եմ տանում, որովհետև տեսնելով մեր դրսևորումը, մեր պահվածքը ու նրանց, որ ասում է դրսևորումը, պահվածքը, այդ դրանով ենք մենք տարբերվում, այդ դրանով ենք տարբերվում, էս որ էս իրավիճակին ենք հասել, այդ տենց անտեսելով, այդ տենց որ ասում է ոչ բավարար աշխատանքներ կարացնելով, այդ տենց ոչ բավարար վճռական պատասխանատու քայլերի գնալով, այդ ունեցված չունեցվածքը այդ փողերի համար, որ տենց բան եք անում, այդ վախ վխորած, որ սարսափի մեջ ընկած, ունեցվածքի սարսափի մեջ ընկած, նորից եմ ասում, թուրքի համար տարբերություն չկա, անուններ չկա, որ գա իրավիճակ, որ այդ վտանգը լինի, ոնց որ Արցախում ա եղել, արցախցիների մասին եմ ասում, սկսած իրավապաշտպան մարմինների ղեկավարները, նույն դուք պատգամավորները, նույն դուք ղեկավարները, գաղթի ճանապարհին միասին սենց մի հատ գաղթի ճանապարհով սենց մի ձևի փրկության ճանապարհին եք եղել։ Այդքանով դուք անցնելով, այդքանը դուք տեսնելով, արդյոք մտածել եք կամ արդյոք եկել եք էլի նորից էլի այն բանին, որ իրոք կարգավիճակ կամ ինչ որ շահ քաղելու կամ ինչ որ միտեղից բանել, արա գոնե ձեր ընկերները են Բաքվի բանտում նստած, որ ձեզ ինձանից դուք ավելի շատ եք նրանց հետ շփվել, ավելի շատ եք հարցերի լուծումների շրջապատում եղել, արա գոնե մի բան արձագանքեք, հեսա 3 տարի է, ինչ ակցիաներ կա, ինչ բողոքի բաներ կա, թե այդ բանտում, Բաքվի բանտում գտնվողների բանի, որ ասում եմ, մարդկանց համար է, թե ստեղի մի հատիկներով մարդիկ եմ տեսնում, որ գալիս եք մասնակցում։ Նախաձեռնություն չեք ձեռնարկել այս 3 տարվա մեջ։ Ոչ մի Արցախի ժողովրդի այս իրավիճակում հետ կապված ոչ մի հարցի լուծումներ կամ էլ ճանապարհներ չեք բանարել։ Ոչ մի պարագայում չեք տեսել։ Գոնե այս իրավիճակում ձեզ դրսևորեք, լավ որ ասում է, մի օրով չենք ապրում, ժամանակը այն ձևի բան է, ինքը շուտ-շուտ փոխվում է։ Արդարությունը, որ պիտի գա, նա շուտ-շուտ է փոխվում, որ վերականգնվի։ Այսօրվա պարագայում այդ ճանապարհին եք մենք։ Ներկա իշխանությունը ինչքան էլ ուզի թփրտա այդ իրավունքների մասին, որ խոսում ենք, վաղը այդ իրավունքներին իրենք էլ են բան անելու, իրենց հա պետք լինելու այդ իրավունքները։ Այդ իրավունքները բոլորս հավասար ենք այդ իրավունքների առաջ։ Այդ ներկա իշխանությանն էլ եմ, էլի հուշելով, էլի դիմելով ասում եմ, ամեն քայլ անելով մտածեք, նորից եմ ասում, ձեր փրկության մասին առաջինը, որովհետև ձեզ փրկությունը այսօրվա հասարակությունը, հանրությունն է, այս պետությունն է, ժողովուրդն է լինելու, մեղմացնելու ձեր մեղքերը, նորից եմ ասում, պատասխանատվությունից ոչ խուսափելու, դա չկա արդեն։ Դուք այնքան մեղքեր եք ձեր մեջին, որ պատասխանատվությունից չեք խուսափելու, բայց ունեք հնարավորություններ այսօր այն Ալիևի բերանը փակելու, այսօր այն Ալիևի, որ ասում է, հակադարձելու, գոնե մեր նմաններին, հասարակությանը մեզ այդ հնարավորություն տալով, որ մենք պայքարենք, որ տեսնի, երևա, որ այս ազգի մեջ, այս ժողովրդի մեջ դուք չեք, որ ասում է, այս իրավիճակում կան հզոր ազգ, հզոր ժողովուրդ։ Այն Ալիևը լավ էլ գիտի։ Ալիևը, նորից եմ ասում, այսօրվա պարագայում ամեն իր ասած բառը, խոսքը, նա ձեզ ասում, անձամբ, անձնական ձեզ ասում, նա ժողովրդի մասին չի խոսում, որովհետև նա ժողովրդից տեսել է, որ իր ատամները ջարդել է, ժողովրդից տեսել է այն հաղթանակը, ժողովրդից տեսել է այն իրական արձանագրած հաղթանակները, ոչ թե պայմանավորված հանձնումը, պայմանավորված պարտությունը։ Նա պայմանավորվածություն մենակ ձեր հետ է կարողացել ձեռք բերի։ Ոչ մեկի հետ պայմանավորվածություն չի կարողացել, դրա համար միշտ պարտված է եղել։ Այսօր հաղթողը, որ հաղթողի դերակատարումը, դա դուք եք այդ հաղթանակը իրեն նվիրել, իրեն երազանքը դուք եք իրականացրել։ Այսօր մենք Մայր Հայաստանում գտնվելով նույն վտանգները ինչ կրկնում, ասତେ, ինչ որ մայր, բան, Սուրբ Արցախի հետ ա եղել, դա ոչ մեկս թույլ չենք տալու։ Ինչքան էլ դուք լինեք անպիտանի, ինչքան որ իրավիճակ գա, էլ ամբողջովին ժողովրդով գնալու ենք կռվենք, գնալու ենք պայքարենք, որովհետև այս հողը մեր համար սուրբ հող է, մեր համար տարբերություն չկա, այն հողը որ հայկական է, նա մեր համար սուրբ է։ Ղեկավարը անպիտանի է, ղեկավարը սրիկա է, հասկանալի է, այդ տենց իրավիճակների ընթացքում այդ ղեկավարները էլ, նորից եմ ասում, ժամանակավոր երևույթներ է, որովհետև երկար ժամանակ դուք չեք կարա պարտություն արձանագրեք կամ նվաստացած իրավիճակում քո ազգին պահելու, սա մի օր պայթելու է։ Թե ոնց է, որ պարագայում է պայթելու, թե որտեղ է պայթելու, այդ ժամանակները ես մեկն էլ ես զգում եմ, որ արդեն իրավիճակը ստիպում է, որ դա արդեն այդ փոփոխությունները լինի։ Արդեն Ադրբեջանի բարձրաստիճան պաշտոնյաները սպառնում են եւ ասում են, թե ով է թույլ տվել Նիկոլ Փաշինյանին, որ առանց իրենց թույլտվությանը Սյունիքի լեռներում զբոսնի, որ գնացել էր այնտեղ իր արձակուրդի ժամանակ։ Դու մենակ թույլտվության չէ, նոր Ալիևի Շուշիի նստած այն իր խոսույթը օգտագործելով, ոնց որ իր կառավարության նիստի ստեղի իշխանությանը դիմում է, ոնց որ իր կառավարության նիստում էդ իր այդ, որ ասում է, այդ ղեկավարներին դիմելիս լինի, որ ձեր ապագան որոշողը մենք ենք, որ ինչ որ հարցերի լուծումներ պիտի ունենաք, որ խաղաղություն լինի, այս սահմանադրությունից սկսած Զանգեզուրի միջանցքն ա կամ ինչ անուններ կա, որ տալիս են Արևմտյան Ադրբեջանի այդ հորինած այդ բաները, որ ասում է կա, դրա պատասխանները, դրանից հետո հայ ժողովուրդ, ձեզ ասում է, դրանից հետո է լինելու խաղաղություն։ Ձեր լավ ապրելը, Ալիև ասում է, ինձանից է կախված։ Ձեր լավ ապրելը ձեր ղեկավարից չի կախված։ Ինքը բառացիորեն ասում է, այնա մեջ բերելով ասում է, այդ առանց մեր թույլտվությունով էդ ինչ սար ես բարձրացել, կամ էլ առանց մեզանից հարցնելով, կամ մեզ հետ քննարկելով, էդ ինչ քայլեր ես գնում։ Սրանք այնքան, որ ասում է, ինքնություն չունեն, կորցրա անկախության մասին են, ձեռք բերած անկախության, արա քո իրական անկախությունը չունես։ Երկրի անկախության մասին ինչ անկախության մասին եք դուք խոսում։ Իրական ձեր անկախությունը չունեք դուք։ Դուք բոլորը արդեն զոհ եք դարել, դուք բոլորը կամակատար եք, դուք բոլորը արդեն այն հանձնարարություններն եք անում, որ դուք այսօրվա պարագայում այդ պահանջներին իրականացնողն եք, դուք չեք կարող պահանջ ներկայացնել, դուք առաջարկում եք քննարկել։ Դուք պատկերացնում եք թշնամին պահանջներ ա ներկայացնում, որ դա պիտի լուծվի, իրենց էլ հիշեցնելով, ասում է, եթե չլուծվի, դուք հիշում եք, չէ՞, մին պարագային, որ դա չի լուծվել, ինչ ա ձեր գլխին եկել։ Սրանց ա հիշեցնում, ոչ թե մեր ազգին, բայց մենք ազգովի պիտի հակառակը ցույց տանք, մենք ազգովի պիտի հակառակը ապացուցենք, հակառակը ապացուցելու այդքան այդ որ ասում եմ դիմադրելու համար մենք ունենք այդ ուժը, մենք ունենք այդ ուժը մեծ անվան տակ հայ, մենք ունենք այդ ուժը, որովհետև մենք հազարամյա տարիների պատմություն ունենք, մենք ունենք այդ ուժը, որ այն տարածքներում, որ իրենք այսօրվա պարագայում ժամանակավոր տիրապետում են, մենք եղել ենք միշտ այդ հողի ջրի տերը, իրական տերը, բնորանը, մենք այդ հողից ծնված սնվածներն ենք։ Այդ նմանատիպ սրիկաները, որ տես մատ են թափ տալիս, այս նմանատիպ անհաջող, որ ասում է, ոչ հայանպաստ ղեկավարներն էլ, որ կզած էդ դա կատարում են, այ խնդիրը դրա մեջ է, որ մենք պիտի դրան վերջ տանք։ Սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, նորից եմ ասում, ժամանակի ընթացքում, եթե սենց շարունակվի, ամեն մեկը ձեր գրպանից էլ եք զգալու, ձեր դուռն էլ են ծեծելու, ու նորից եմ ասում, գալու է մի հատ իրավիճակ, որ փառք ենք տալու այս ժամանակները, որ հալա որ այսօր ապրում ենք։ Եթե այս իրավիճակը սենց շարունակվի, սենց որ գնա, ամեն ինչին ունի իր արժանապատիվ պատասխանը, որպես մարդ անձնավորություն, որպես ազգային պատկանելություն ունեցող դու անձ, որպես կրոնական պատկանելություն ունեցող դու անձ, ամեն ինչի, ամեն մարդու համար ունի իր արժանապատիվ պատասխանը։ Ոնց որ քեզ դրսևորում ես թե ապրած կյանքով, թե որպես ազգի ներկայացուցիչ, թե որպես ընդհանրապես մարդ էություն, դրա պատասխանը ժամանակի ընթացքում լինում է։ Կապ չունի ի պաշտոնե, կապ չունի բանի վրա, որ ասում է, հասարակության մեջ մարդկային բնության կողմից տված մարդկային սկզբունքները, արժանապատվությունը, թասիբը, նամուսը, դա վերարժեք է, քան մնացած ժամանակավոր երևույթ ունեցող հանգամանքները, որ մի մարդ ի պաշտոնե ուժեղ է, կամ էլ ինքը բան հեղինակություն ունի, բայց պաշտոնից դուրս զրո է։ Տես բան չի լինում, հեղինակ ունեցող մարդը միշտ էլ հեղինակություն է ունենում, ի պաշտոնե մարդը միշտ ունենում է հեղինակություն, որ ունի արձանագրած արդյունքներ, իր ժողովրդի, իր հայրենիքի, իր մնացած ամեն ինչ կա, չկա, դա բոլորը ժամանակավոր է։ Ու նորից եմ ասում, ամեն մեկդ որպես հայ, ամեն մեկդ որպես քրիստոնյա, ուշներդ, գլուխներդ հավաքեք, ամեն մեկը ձեր փայ բանը ներդրումը արեք, ամեն մեկը ձեր փայ քայլը արեք, որպես որ ասում է ձեր շրջապատնա, ձեր ընտանիքից սկսած, ձեր հասարակության մեջ գոնե անուն ունենաք, կամ էլ ձեզ ճանաչեն, կամ էլ ամեն ճանաչելով էլ ձեռներդ էլ ուժեղ սխմեն։